5 տարվա ընդմիջումից հետո The Beautified Project Rock խումբը ներկայացրեց իր երկրորդ հայկական երգը՝ Արագիլը։ Այս երգով խումբն իր բողոքի ձայնն է բարձրացնում ընդեմ բոլոր ցեղասպանությունների, ինչպես նաև հասարակության ուշադրությունն է հրավիրում արտագաղթի ծավալների վրա։ 2015 թվականին եվրոպական շրջագայությունից առաջ Beautified Project խումբը Երևանում կազմակերպել էր այս տարվա իր առաջին ռոք համերգը։ Ներկա էր նաև ամերիկացի երգիչ Դանիել Դեքերը, որը մի քանի օր առաջ դարձել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։